Ողջունում եմ հարգելիներս, կրկին ես եմ ձեզ հետ եւ սովորում ենք անգլերեն միասին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բազմաթիվ շնորհակալական խոսքերի համար եւ ուզում եմ տեղեկացնել, որ այս շրջանում մենք քննարկում ենք անգլենի իմացության տարական մակարդակի նյութեր եւ անպայման մեր հետագա տեսանյութերում կանադառնանք ձեր բոլորի առաջարկած թեմաներին։ Մեր վիդեոդասերի ընթացքում մենք քննարկել ենք թեմաներ, որի ընթացքում առադարձել ենք բառամիջում ավելացող s-ին։ Հիմա ամփոփիչ եկեք հասկանանք, երբ ենք ավելացնում ապաթարց s կամ պարզապես s։ Առաջին դեպքը, երբ ավելացնում ենք s, դա հոգնակի թիվն է։ The books are interesting. Books, գրքերը։ Այստեղ s-ը կատարում է հոգնակի թվի դեր։ Հաջորդը, երրորդ դեմք եզակի թվին։ Եթե հիշում ենք, he, she, it-ի դեպքում, երրորդ դեմք եզակի թվի դեպքում, բայը ավարտվում է s-ով. Tom likes reading. Թոմը սիրում է ընթերցանություն։ Մյուս դեպքը, երբ ավելացնում ենք ապաթարց s, դա is-ի կրճատումն է։ Tom's my brother. Այսինքն Tom is my brother. Թոմը իմ եղբայրն է։ Մյուսը պատկանելիության s-ն է, ապաթարց s. Anna is Tom's wife. Աննան Թոմի կինն է։ Այսինքն ապաթարց s-ը այստեղ ցույց է տալիս պատկանելիություն։ Իսկ հիմա այս նախադասությունների մեջ ավելացնենք s կամ ապաթարց s եւ քննարկենք միասին, թե ինչ է ցույց տալիս տվյալ s-ը։ My friend sister live in Italy. Ինչ պետք է ասենք։ Իմ ընկերոջ քույրը ապրում է Իտալիայում։ Ընկերոջ, քանի որ պատկանելիություն է ցույց տալիս, դնում ենք ապաթարց s. Sister քույրը, քանի որ երրորդ դեմք եզակի թիվ է, ապրում է, ապրում է։ Հետևաբար ավելացնում ենք s որպես երրորդ դեմք եզակի թվի s։ In Italy. Հաջորդը, my brother a lawyer. Իմ եղբայրը իրավաբան է։ Եղբայրը իրավաբան է։ Դնում ենք ապաթարց s, որովհետև սա is-ի կրճատումն է։ My brother's a lawyer. Հաջորդը, նա 30 տարեկան է։ Է կրկին is-ն ենք կրճատում եւ գնում ենք ապաթարց s։ Հաջորդ նախադասությունը։ Աննան ապրում է Փարիզում։ Աննան, օ, երրորդ դեմք եզակի թիվ, ապրում է։ N lives, ավելացնում ենք պարզապես s որպես երրորդ դեմք եզակի թվի s։ In Paris with her two իր երկու քույրերի հետ։ Քույրեր, հոգնակի թիվ sisters, դնում ենք առանց ապաթարցի, որովհետև հոգնակի s-ն է։ Հաջորդը, my brother wife name is Kate. Ինչ պետք է ասենք։ Իմ եղբոր կնոջ անունը Kate է։ Եղբոր կնոջ, ունենք երկու պատկանելիություն։ Եղբոր, ինչ ենք դնում ապաթարց s։ Եղբոր կնոջ, կրկին ապաթարց s, my brother's wife's name is Kate. Եվ նա ուսուցիչ է։ She's is-ն ենք կրճատում այստեղ։ Նա ուսուցիչ է։ She is a teacher. Հաջորդ նախադասությունը։ Kate parents live in London. Նայում ենք Kate-ի ծնողները ապրում են Լոնդոնում։ Kate's ցույց է տալիս Kate-ի, այսինքն պատկանելիություն, Kate's parents s հոգնակի թիվն է, ծնողները ապրում են living London։ Հաջորդ նախադասությունը։ My brother like chocolate. Իմ եղբայրը սիրում է շոկոլադ։ Եղբայրը սիրում է, երրորդ դեմք եզակի թիվ։ Հետևաբար պարզապես ավելացնում ենք s։
Այս տեսանյութի համար նախատեսված էր այսքանը։ Ձեզ հետ էի ես, Հասմիկը, կհանդիպենք։